ընթացքում շատ հետաքրքիր բաներ կար, հիմա այդ նույն տարիքում, գրեթե այդ նույն տարիքում, մի փոքր ավելի մեծ այստեղ երիտասարդներ են, ու բարին մենք սպասում ենք անհամբեր ստուդիա, այսպես ներկայացնենք երիտասարդներին, տեսեք դրանք սեվ ազգեր, Ջեքսոնիկներ փոքրիկ, փոքր, այո, Ջեքսոնիկներ Երևանում, Հայաստանում, բարև ձեզ, բարի գալուստ, բարև ձեզ, հենց սկզբից ասենք մեր բարյացկան վերաբերմունքի վրա ազդել այն փաստը, որ մենք ինքներս անչափ մեծ գնահատում ենք այդ երաժշտին, նրա գործունեությունը, թողած ժառանգությունը եւ ես օրինակ չեմ վախենա ասել, որ մենք ֆանատներ ենք այդ ֆանատներ ենք Մայքլ Ջեքսոնի, այսինքն Մայքլ Ջեքսոնը երաժշտական հիերարխիայի գագաթնակետում է գտնվում, պոպ երաժշտության գոնե համենայն դեպս։ Եվ շատ ուրախ ենք, որ Հայաստանում կան երիտասարդներ, ովքեր հետաքրքրվում են, ովքեր լսում են նրա երաժշտությունը, բարեր են բեմադրվում, խնդրում նախ դու ներկայացիր, ընկերներիդ ներկայացրու, մենք սկսենք մեր զրույցը։ Նախ եւ առաջ ողջունում եմ ձեր ծրագիրը, շատ է դուր գալիս այս ծրագիրային, ներկայացնում ենք ոնց որ այստիկ ֆանատ բարի ստուդիան, ես Աշոտն եմ, 19 տարեկան, բարային ասպարեզում Աշկա MJ, Նիկոն, 16 տարեկան, Նիկո MJ, ու Կարենը, 15 տարեկան, նկան բրեյքդանսի մասնագետ։ Ինքը MJ կոչում չունի։ Չէ։ Ջեքսոնի ֆանատիկ մեկ է։ Բրեյքդանս, BD։ Այսինքն այդպեսի տարբերակում կա, հա, երբ որ տեսնենք, եթե մարդիկ գրում են MJ, ուրեմն պետք է այդտեղից միանգամից կրայես, որ Մայքլ Ջեքսոնի ֆանատներից են։ Այո։ Պարզ է, մի փոքր ձեր ստուդիայի մասին պատմեք, հետո մենք անձնական բոլորին էլ կհարցնենք որոշ բաներ։ Ստուդիան գործում է արդեն 9 տարի, 3 անգամ վերաբացվել է, ղեկավարը 21 տարվա պարող է, մականունը Ֆանատ, Կորյուն Համբարձումյան, 9 տարի դասավանդում է պրոֆեսիոնալ, դասավանդում է Մայքլ Ջեքսոն, բրեյքդանս, R&B, հիփ-հոփ, կլասիկա, պարում ենք այդ բոլոր ոճերում, բայց հիմնված է հիմնականում վերևի բրեյքդանսի ու Մայքլ Ջեքսոնի վրա։ Վերևի բրեյքդանսը ո՞րն է։ Վերջնի բրեյքդանս, այսինքն որ գետնին իրենց խփում են, այդ չէ՞։ Դա ստորին բրեյքդանսն է, հա, ներքևի բրեյքդանսն է։ Այո։ Չնայած ունենք որ պարում են, Նիկոնա պարում։ Եվ հիմնականում դա է։ Նիկոյին կփոխանցեք միկրոֆոնը։ Հարցնենք Նիկոյին սպորտային պատրաստվածության առումով, եւ մանրամարզություն է կամ ֆիզիկական այդ պատրաստվածությունը, ինչպես եք անցկացնում, էլի ուսուցիչն է ձեզ օգնում, թե ամեն մեկը յուրովի փորձում է կազմվածքը պահել, որովհետև բրեյքդանսի համար, որքան որ մենք տեղյակ ենք կամ տեսնում ենք, պետք են ուժեր, որպեսզի դու կարողանաս քեզ տիրապետել, ու շարժումներ կան, որոնք բարդ են։ Ինչպես է։ Ահա, անպայման ուժը շատ է պետք գալիս հիմնականում ներքևի բրեյքդանսի համար, այդ ես ակրոբատիկա եմ պարապել մի քանի տարի, դրա համար ասենց ուժը տեղնա, ես ներքևի բրեյքդանսին ինձ ինձնով սովորում եմ, էլի։ Իսկ վերևի բրեյքդանսի համար ուժը այնքան էլ պետք չի, հիմնականում տեխնիկան է, որը մեր պարոսիցում ես արդեն սովորացնում ա։ Ջեքսոնի երկրպագու կարող ես քեզ համարել երկերին ծանոթ ես։ Իհարկե։ Որ տարիքից եք բացահայտել։ Շուտվանից լսենք, բայց հիմնականում մի քանի տարի առաջ արդեն երբ որ կարողացա պարել, իհարկե շատ եմ սիրել, բայց չի կարող պարել փոքր ժամանակ։ Հենց պարելը ստացվեց մոտս արդեն խորացա այդ բառի մեջ։ Իսկ որ երգով սկսվեց այդ։ Որ երգով Man in the Mirror-ը շատ լսելու համար էի շատ սիրում։ Մեկ էլ Billie Jean-ի Լուսնային քայլերը, երբ նայեցի արդեն հետաքրքրեց։ Լուսնային քայլերը հետաքրքրեց, սովորեցիք։ Շատ շուտ եմ սովորել ես։ Բոլորդ կարում եք, կարողանում եք անել։ Ամ Ջեքսոնին ամբրեյքդանսին։ Ու 8 տեսակի լուսնային քայլեր կան։ Մի 4 տեսակը Ջեքսոնինն է ինքնահնարել, տենց իր ձևով ձևափոխել է իր ոճի մեջ, իսկ մի քանի տեսակներ արդեն բրեյքդանսի մեջ է։ Հետաքրքիր ինֆորմացիա ենք նաև ստանում։ Փոխանցեք միկրոֆոնը մյուս մասնակցին։ Փաստորեն դու MJ կոչումը չունես, ուրեմն փորձենք հասկանալ երաժշտական քո հետաքրքրությունները, որ կատարող ես կամ որ երաժշտությունն ես սիրում։ Բացի բարից, որ բրեյքդանսը չէ պարում, նշվեց, ինչ երաժշտություն ես սիրում լսել։ Ճիշտ է, ասեմ, շատ է հանգիստ երգեր եմ սիրում։ Բայց քո բարի հետ կապ չունեն այդ հանգիստ երգերը։ Այդ հանգիստ երգերը դակ ավել լավ են լինում։ Մոտ պահիր։ Այդ հանգիստ երգերը դակ ավել լավ են լինում պարել, վերև բրեյքդանս, ու շատ լավ է լեստացվում տենց։ Սիրում ես բարը։ Հաճելի։ Լինում են այնպիսի մտահոգություններ, որ օրինակ ես, օրինակ Բերլինում մի Բերլիներ գնացինք Բերլին ժամանակին, հիշում եմ մի օր մտանք Բերլին դեյտասարներ, ու այնտեղ այսպեսի բան կար, շատ հետաքրքիր, դեյտասարները մեր քաղաքը ուզեցի տեսնել մի օր այդպեսին, ամեն անկյունում տարբեր մարդիկ ունեն, եկավ խումբ,
Jackson-ի ձայնագրությունը միացրեցին մագնիտոֆոնով, շուրջ բոլոր հավաքվեցին, էլի մարդիկ, ովքեր պարզապես այդ օրը աշխատանքից տուն էին գնում երիտասարդներ, ու սկսեցին բրեքդանսի էլեմենտներով Jackson-ի ստեղծագործության ներքո պարել։ Մարդիկ նայում էին, դրական լիցքեր ստանում, ոմանք նաև գումար էին տրամադրում։ Այսօր այդպիսի ակցիաներ կամ այդպես գումար աշխատելու տարբերակի մասին մտածում եք։ Հունիսի 25-ին, երբ որ լրանում էր Jackson-ի մահվան երկրորդ տարին, կաֆանատներով կազմակերպեցինք ֆլեշմոբ օպերայի մոտ, ուղղակի թույլ չտվեցին անել, ընդհանրապես մի բար կարողացանք պարել ու հետո գնացինք, թույլ չտվեցին անել։ Ոստիկանները եկան եւ ցույց։ Այո, թույլ տվեցին, ուզեցինք ցավոք սրտի չկար թույլ տվություն։ Ուղղակի ուզում ենք ներկայացնել, չստացվեց, բայց շատ ենք ուզում, հենց օգոստոսի 29-ին իր ծննդյան օրն է, ուզում ենք ավելի պրոֆեսիոնալ կազմակերպել թույլ տվությունով, այսինքն մեծ տեխնիկայով, բան։ Ես գիտեմ, որ ֆանակում կա Jackson-ի, ինձ թվում է ֆանակում գոյություն ունի Երևան քաղաքում, որքանով որ ես տեղյակ եմ, պետք է որ լինի։ Որովհետև անցյալ տարի մենք հիշում ենք ծննդյան տարեդարձի կապակցությամբ ինչ որ նման բաներ պլանավորվում էին։ Մենք ենք էլի։ Ուզում էինք ֆլեշ մոբեր, նույնիսկ մենք էինք պատրաստ գնալ բաները լավ սովորել, որպեսզի ֆլեշ մոբ արվեր քաղաքում, բայց այդպես էլ չարվեց այդ ամենը։ Հիմնականում ֆանատների կողմից է կազմակերպում սոցիալական ցանցերի միջոցով, Facebook-ի Adnoklassniki, դրանց միջոցով կազմակերպում ենք, հավաքվում ենք։ Փորձում ենք ինչքան հնարավոր է լավ բարձր բարի էլի պատի։ Իսկ ամեն մեկը բացի ձեր այս զբաղվածությունից, դու երևի ես ուսանող եմ։ Որտեղ ես ուսում? Պետական լեզվաբանական համալսարանում Երևանի, Բրյուսել։ Բրյուսելում ես ուսում։ Երրորդ կուրս արդեն։ Որ ինչ որ լեզվի մասնագետ ես? Անգլերենի մասնագետ եւ ամերիկագետ։ Երկու մասնագիտություն։ Դուք դպրոցում եք սովորել։ Այո։ Հետագայում ես իրավությամբ եմ գնալու ու պարով կաշխատեմ շարունակել, եթե ստացվի։ Քեզ մոտ ինչ ընդունվի։ Ես էլ հենց բարի գծով։ Միայն բարի գծով, այլ ոչ թե այլ մասնագիտություն։ Լավ, շնորհակալություն։ Ժամանակն է, կարծում եմ, ինչ որ բարային կատարում այս բան դիտելու։ Այո, սկզբից տեղեկացնենք մեր հեռուստատողներին եւ նաեւ տղաներ, որ շատ չնեղվեն։ Տարածքը փոքր է, որոշակի առումով սահմանափակումներ ունենք, բայց պետք է այս տարածքում էլ փորձեք միկրոֆոնը տեսնել, ինչ որ բան ներկայացնել։ Եվ այսպես ֆանատ պարային խումբը կամ ստուդիայի 3 սաները Dangerous երգի ուղեկցությամբ Dangerous-ն եք լսել։ Այո, 100 տարի է չենք լսել Bob Jackson-ի այստեղ Parain-ը։ Remix-ը տարբերակ է։ Չէ, Parain-ի, որիտակ որ Jackson-ը Parain-ը։ Ահա, լավ, տեսնանք լավ է։ Հետ ենք մնացել։ Համեցեք դիտասարդներ, ընտրեք ձեր դիրքերը եւ սկսեք Parain-ը։ Մա երաշխիքը անպայման կլինի։ Գնացինք առաջ։ The way she came into the place, I knew right then and there there was something different about this girl. The way she moved, lines, divinity in motion. As she stalked the room, I could feel the aura of her presence. Every head turned, feeling passion and lust. The girl was persuasive, the girl I could not trust. The girl was bad, the girl was dangerous.
You know you want me. Dangerous. Շնորհակալություն, փոխեմ ձեր միկրոֆոնը։ Մենք այս համարշացում ենք սա MTV մրցանակաբաշխության ժամանակ Ջեքսոնի ներկայացուցիչը, ասում են Պարեն Դենջեր։ Ճիշտ է իմացաք։ Մենք էլ ենք ֆանատիկ, մենք չկա այդպես փոքր, այսպես ասեմ։ Հնարավոր է շատ ավելի լավ գիտենք դրա երկերը, բայց դուք դեռ ունեք ժամանակ այդ ամենը ուսումնասիրելու։ Շատ լավ է, շատ հետաքրքիր, գիտես ինչն է, ինձ համար այս պատանեկության այս շրջանում առողջ հետաքրքրությունները, երիտասարդների զբաղվածությունը, իրենց սիրված գաղափարների շուրջ համախմբումը, ես դա շատ կարևորում եմ։ Ուրախ եմ, որ Երևան քաղաքում առողջ գաղափարների այս շուրջ համախմբումը, դա շատ ավելի կարևոր է, որովհետև կան հիմար հիվանդ գաղափարներ, որոնց շուրջ ավելի շատ մարդիկ են հավաքվում։ Այդ նույն երիտասարդություն շատ հաճախ շեղվում է, շատ տարբեր այլ հետաքրքրություններ գտնում իրենց համար, սպորտ, պարեր, ահա այն տարբերակը։ Նիկին այսպես հերվեց մաշկի գույնը, որ բավականին թուխ էր, չէ՞։ Այսպես հասկանամ արևայրուք է, թե արևայրուք, եթե բնական է։ Չէ, արևայրուք։ Այսպես Ջեքսոնոտ էր այսպես, եւ նա շարժումն էր գտա, չէ՞, այսպես որ անում էր խնդ։ Մազերով է, նայեք։ Ահա։ Որտեղ նմանացնի։ Փարզը, փարզը։ Շատ լավ է, իհարկե։ Ես սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, Մայքլ Ջեքսոնի երաժշտությունը համարում դասագիր, ցանկացած մարդու համար, ով ցանկանում է դառնալ երգիչ կամ երաժշտություն ընդհանրապես իմանալ, դա դասագիրքն է, այն հիմնական այբուբենը, որը եթե հիմքում դրված ես, դու լավ գիտես Մայքլ Ջեքսոնի երգերը, դու սիրում ես, դու հասկանում ես, դա արդեն քեզ տալիս է ուղղություն ցանկացած ուղությամբ հետագայում խորանալու համար, լավ ենք։ Ձեր ասացի համար ուզենի հավելում անել, ընդհանրապես ես կարդացել եմ մի քանի ինտերնետ կայքերում շատ հայտնի Thriller ալբոմը, գիտեք, Մայքլ Ջեքսոնի ամենաշատ վաճառվածը, այդտեղ գրված էր, որ եթե այդ ալբոմը չլիներ, հիմա մենք լրիվ ուրիշ երաժշտություն կլսենք, ու հիմա ով ասենք ինչ-որ փոփի մեջ ուզում է առաջ գնալ, որպես որ բան վերցնում է Thriller-ը, հենց օրինակ էլ ամենակատար հիմք վերցնում է Thriller-ը, ու ժամանակակից շատ երկիչներ, Justin Timberlake-ը, Asher-ը եւ այլն եւ այլն։ Երբեք չեն թաքցնում։ Հա, նրանք շնորհակալություն են բացել հայտնու Jackson, Beyoncé, Justin Bieber-ը բոլորը։ Չէ, բացի այդ, Thriller ալբոմը հետաքրքիր ուղղվածություն ունի, որովհետեւ այնտեղ կարող ես գտնել եւ jazz rock, եւ pop rock, եւ կարող ես մաքուր pop, նույնիսկ estrada, այսինքն դրված է մի հիմք, որտեղից դու կարող ես հանգիստ ծավալվել։ Ափսոս մեզ հատկացված եթերաժամը մոտեցավ իր ավարտին, բայց շատ հաճելի էր, իհարկե, մեր սիրելի մարդու մասին խոսել, այսպես չլսել։ Ես ասում եմ, երբ Ջեքսոնի մասին պիտի խոսենք, արդեն վստահ լավ տրամադրությամբ ենք ուղղակի